Շնորհակալություն։ Շատ ծանր վիճակում եմ ես հիմա գտնվում ու շատ հարցեր կար, որ ձեր ելույթը ես շատ կուզեմ, որ ձեր երեխաները պարտանան ձեզանով։ Ու հիմա երբ որ ես հարց եմ տալի, ես աչքիս առաջ ունեմ, որ դուք մայր եք։ Ու դա ինձ զսպում է հիմա, շատ ա զսպում։ Խորհուրդ եմ տալի, դուք էլ երբ որ խոսում եք, նկատի ունեցեք, որ էլի մայրեր կան, էլի հայրեր կան։ Այդ ժողովուրդ ասածը վերացական հասկացողություն չի, մարդիկ են։ Եվ որ դուք խոսում եք, իմ հետևյալ մոտեցում ունեմ։ Այն մթնոլորտը, որ եղել է մինչև 2018 թիվը, եղել է գարշելի մթնոլորտ Հայաստանում։ Չի նշանակում, որ հիմա երկնքից հրեշտակները իջելու այդ մթնոլորտը փոխվել է։ Բայց ցանկություն կա այդ մթնոլորտը փոխելու և իրոք շատ բան փոխվել է։ Ես ուզում եմ, որ հավատարիմ լինեք ձեր համոզմունքներին, հարցս հետևյալն է, դուք իրոք չեք տեսնում, որ բանա փոխվում, չեմ ասում փոխվելա, և դուք չեք զզվում են մթնոլորտից, որտեղ ստիպված աշխատել եք։ Մենաշնոր ընդունենք չի եղել, խի դուք չգիտեք, որ նոր Գեղամ Նազարյանս մեր կարողա տարբեր երկրներում ենք ապրել, չի նոր երկրում ենք ապրել, դուք չգիտեք, որ մեկի շնոր կա, մենաշնոր չկա, գիտեք դուք դա շատ լավ, որ այդ պետք է չի զբաղվի բիզնեսով ես ինչ մարդը, պետք է կախկատանա, պետք է կհարստանա, չգիտեիք, իրավաբանեք, չգիտեք, որ օրը մի 10 կամ 20 միլիոնանոց դոլարներ ունեցված կա հայտնաբերվում մաքսայինի աշխատողի մոտ, հարկայինի աշխատողի մոտ, թվարկեմ, տեղյա չէիք, արդյունքները չէր գալի ձեր աչքերին մարդի մեկին, որ 10 հոգի գնդակը հարվում էր, չէիք հուզվում, երբ որ ձեր սիրած ղեկավար ասմերի քան ուզեմ ենքան խփեմ, նկատներ քանի տոկոս տան ընտրություններում, բայց բոլորն ուզում ենք փոխվի, ես էլ ուզում եմ ամնը մի գրագետ մարդ մասնակցի, ու դուք երբ որ խոսում եք, մտածում եք կիրթ մարդ ա, բայց դուք իմ վրա աղանդավորի տպավորություն եք թողում, դուք կարակ զուսպ լինեք, ես հիմա զուսպ չեմ, որտև դուք առիթ տվեցիք, դուք կարակ հանձնաժողովում ձեր այդ աղանդավորությունը ջնջեք։ Ես չգիտեմ, արդյոք հայրենիքի հանդեպ սերը դա կարող է ընկալվել որպես աղանդավորություն, որևէ քաղաքական կուսակցության չեմ պատկանել, որևէ քաղաքական գործչի հետ շատ մտերիմ հարաբերություններ չեմ ունեցել, նույնիսկ չեմ հիշում ով էր հարցրեց, ասեց, երբ որ այն ժամանակ լինում էիք նախկին նախագահի, երբեք չեմ եղել նախկին նախագահի աշխատասենյակում և հանձնաժողովի անդամ նշանակվել եմ բարապես նրա կողմից իմ կատարած աշխատանքի գործունեության արդյունքում, ես շփում չեմ ունեցել, մտերմություն չեմ ունեցել։ Ինչ վերաբերվում է իմ երեխաներին, ես իմ ամբողջ կյանքն եմ այդպես ապրում, որ իմ երեխաները հպատանան ինձանով, դա իմ համար ամենակարևոր հարցն է, ես մայր եմ, 2008 թվականին, անկեղծ ասեմ, ես 2099 թվականից, մինչև 2001 թվական աշխատել եմ Վճռաբեկ դատարանում, անմիջապես համալսարանն ավարտելուց հետո, և որից հետո ամուսնացել եմ, և գրեթե 10 տարի չեմ աշխատել, ունեցել եմ 2 երեխա, բացառապես զբաղվել եմ իմ երեխաների խնամքով և դաստիարակությամբ, բացառապես, այդտեղ մի քիչ աղանդավորական կարծում եմ կեցվածքով, և եթե նույնիսկ հարցնեին, ով է երկրի նախագահը, հնարավոր է նույնիսկ չիմանա, երբ որ ես ընդունվեցի հանձնաժողով աշխատելու, ինչ-որ մարդկանց անուններ էին տանում, ընկերներից տալիս, ընկերներից մեկ ասես, չգիտես, ես ինչի նախարարն այն ինչի, ես ոչ մեկին չիտեի, հումորով ինձ ասում են կլինի, գոնե դու ամեն օր լուրերը կարդաս, հասկանաս ես երկրում ով ինչ դիրք ա զբաղեցնում, ես հանձնաժողովում ընդունվել եմ աշխատանքի որպես մասնագետ և ինձ խնդրել են, որ ես ուղղակի մասնագիտական աջակցությունը ցույց տամ այդ հիմնարկին ու այդպես ոլորտը սիրել եմ, ուսումնասիրել եմ, ամբողջ հոգով ներդրվել եմ ես այդ հանձնաժողովի գործունեությանը, ես լինելով բարձրաստիճան պաշտոնյա հանձնաժողովի անդամ, բոլորը կարող են ասել, ես անձամբ վարիքները զրոյից իրականացրել եմ, դատաններում, երբ որ պետք է եղել պետության շահերը պաշտպանել, այսինքն մեր կայացած վարչական ակտը պաշտպանել, ես գնացել եմ դատարան որպես իրավաբան, հանձնաժողովի իրավաբան, մինչև վերջի վարկյանը և ամբողջությամբ հնարավորության սահմաններում ես եղել եմ ազնիվ և արդար, ես որևէ գործ չեմ արել, որևէ որոշման համար ձեռք չեմ բարձացել, եթե ես տեսել եմ, որ այնտեղ կա անարդարություն, այո, երկիրը կործանում է անարդարությունը, իրավունքի պակասը, կոռուպցիան,
Այրենասիրությունը եւ մի շարք նման արժեքներ։ Ես չեմ հասկանում, դուք ինչի ասում եք, դուք ձեզ չեք զսպում։ Ես չեմ կարծում, որ ես այնպիսի մի դիտարկ եմ արել։ Ես խոսել եմ իմ մասնագիտությունից, ես խոսել եմ իմ հայրենիքից։ Չեմ խոսել որևէ քաղաքական գործչից, մտերմություն չունեմ ընդդիմադիր կուսակցության որևէ ներկայացուցիչի հետ, վստահ եմ ոչ մեկ ինձ չի ճանաչում այստեղ։ Տեսեք, ես համոզված եմ, որ դուք անկեղծ եք, բայց դա դեռ քիչ է, որ դուք աշխատեք մի հանձնաժողովում, որը պետք է չեզոք լինի, խնդիրը սրանա վերաբերում, այդ հանձնաժողովում, եթե մարդը չեզոք չի կարող լինի ու անզուսպ է, այդ հանձնաժողովը լավ չի աշխատելու, եւ եթե դուք չեք նկատել, թե մրցակցային հանձնաժողովը ինչի վրա ուշադրություն դարձնի, ես ձեզ հիշեցնում եմ, այն տարիներին, որ դուք աշխատել եք, մեկ շնոր չկար, մեկի շնոր չկար, մեկն էր որոշում, ով ինչով զբաղվի, եթե դուք դա չեք իմացել, դա էլ խնդիր է, եթե իմացել եք ու անճար եք եղել, ես դա կհասկանամ, բայց հիմա փոխվում է, դուք դա չեք տեսնում, ես հետ եմ ուզում ասեմ ձեզ, ես չեմ ասում փոխվել է, ես ասում եմ խնդիր է դրվել, այդ այլանդակությունից հրաժարվել, այս է, որ ձեր ողբերգությունը որպես անձի դրանում է լինելու, որ դուք չեք տեսնում ինչ է կատարվում, ու էմոցիոնալ ինչ-որ բաներից է խոսում, որը բոլորս էլ էմոցիաներ ունենք, բայց ձեր աչքերին արդյունք չէր գալի, երբ որ Սերժ Սարգսյան 17-ին ասում էր Ղարցի փոխարեն Ստեփանակերտը երգելու, այդ ժամանակ արդյունք չեկավ ձեր աչքերին, թե դեղիակ չեք եղել։ Ավարտեք։ Ճիշտ ասած, լավ չլսեցի երգի բառերը, դրա համար չեմ կարող արձագանքել եւ տեյակ չեմ ինչի մասին է խոսքը։ Ես նորից եմ նշում, հանձնաժողովում ամեն ինչ արել եմ, որ իմ գործը լավանեմ, եւ ոչ թե սենց զուտ տեխնիկական աշխատավարձ եմ ստանում, աշխատանքս լավ կատարեմ, կատարել եմ ամբողջ հոգով, ես հիմա փաստաբանությամբ եմ զբաղվում, եւ յուրաքանչյուր փաստաբան, նա ով ինձ ճանաչել է, Հակադիր Բևեռներում ենք այսպես ասած եղել, մենք հանդիպում ենք դատարաններում, եւ ինձ շնորհակալություն են հայտնում իմ հանձնաժողովում աշխատած տարիների համար։ Մի փաստաբան կար, մի անգամ ասեց, ես ինչի եմ ձեզ սիրում ու ձեր հանձնաժողովը, որ ձեր հանձնաժողովում նույնիսկ երբ որ պատասխանատվության եմ ենթարկվում, իմ ընկերությունը կամ իմ բողոքը չբավարարվում, ես էլի շնորհակալ եմ, որովհետեւ տեսնում եմ, որ դու կարդար եք։ Գիտեք, երկրում խնդիրները կարան շատ խնդիրներ լինեն, մի մարմնի ձեռքում չի գտնվում, միգուցե եղել են մենաշնորներ, միգուցե եղել են մենաշնորները հարկային դաշտում կամ այլ դաշտում, ես չեմ կարող ասել։ Տիկին Սարգսյան, ես նիստը վարողի իրավունքով մի հատ հարց եմ ուզում այնուամենայնիվ ձեզ տալ, ուզում հասկանալ ձեր այստեղ գալու իմաստը, բացատրեմ ինչի եմ հարցնում, որովհետև տեսեք, ակնհայտ է, որ դու բացասական վերաբերմունք ունեք իշխող խմբակցության նկատմամբ եւ դա չեք թաքցնում, ակայտա որ դուք վիրավորական արտահայտություններ եք արել Հայաստանի Հանրապետության ժողովրդի մի մասի նկատմամբ, ձեզ ներկայացնող անձնավորությունը ասում է, որ իրան մեկ է թե ոնց կքվյարկեն, ձեր քննարկման ժամանակ ընդդիմությունը միայն վերջում հայտնվում է դահլիճում եւ ակնհայտ է, որ իրանց մեկ է, ուզում հասկանամ ինչի եք եկել ստեղ, քաղաքական կարիերա եք ուզում սկսել, ես ակնհայտ է ինձ համար, որ ոչ ես, ոչ իմ գործընկերները ձեր առնվազն ելույթից հետո ձեր համար չեն քվեարկելու, իմաստը եթեր գալը, որն էր։ Իմ համար այդքան էլ ակնհայտ չի, որ ոչ մեկ ինձ չի ընտրելու ձեր կուսակցությունից, հնարավոր է դուք չեք ընտրելու, ես կարծում եմ, որ այդ մարմում աշխատելու իմ ֆունկցիան ես լավ կիրականացնեմ, դա մասնագիտական գործունեությունն է, եւ ես կարծում եմ, որ պետական գործիչը պետք է առաջնորդվի պետության շահերով, եթե ես չեմ ընտրվում հանձնաժողովի անդամ, ես չեմ կորցնում ոչինչ, այսպես ասած, ես փաստաբան եմ, ես ունեմ իմ պրակտիկան, ես որոշակի ուղություններով մասնագիտացած փաստաբան եմ եւ իմ աշխատանքն ունեմ, բայց ես կարծում եմ մեծամտություն թող չհնչի, կկորցնի պետությունը, որովհետեւ իմ նման մասնագետը չի աշխատի պետական համակարգում եւ պետությանը օգուտ չի տա, ինչ ասեմ, թերևս այդքանը, ես կուզեմ աշխատեմ այդ հանձնաժողովում, որովհետև դա իմ համար շատ կարևոր հոգեհարազատ ոլորտ է, եւ ես 10 տարի ներդրում եմ ունեցել այդ հանձնաժողովում, բայց եթե չի լինի, ես
մյուս դաշտից, որպես ստաբանկ աշխատեմ հանձնաժողովի հետ ու հիմա էլ աշխատում եմ։ Եվ կներեք ձեր հարցը մի բան էլ եմ մոռացել, եթե ժամանակ ունեմ ասեմ։ Մոռացա, լավ չեմ ասի։ Ասեք, ասեք։ Մոռացա, չէ։ Ստեղ ենք, հլը ժամանակ կա, մի րոպե 40 վայրկյան կա։ Մի պահ մտքիս եկա, որ մի բան եմ մոռացել ու… Լավ, տիկին Սարգսյան, այնուամենայնիվ, ես արձագանք չունեմ, շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, եթե ավելացնելու բան չունեք, եթե ունեք, խնդրեմ։ Չէ, չունեմ։ Շնորհակալություն, հարգելի։